վարչապետի մարզային այցերը, որոնք անթակույց նախընտրական բնույթ ունեն, թեև դրա իրավունքը նա չունի, շատ հաճախ ուղեկցվում են դպրոցահասակ երեխաների երկարատև բուռն, բայց ծրագրված ծափահարություններով։ Իհարկե այսօրվա բացառությամբ այսօր Սյունիքյան այցը կատարելապես տապալվեց, բայց օրինակ օրեր առաջ վարչապետը եւ իր թիմակիցները Վայոց ձորի գյուղերում էին եւ Վայոց ձորի Ռինդ գյուղում օրինակ աշակերտները իրենց բնորոշ անկեղծությամբ պատմեցին, որ վարչապետի այցից ժամեր առաջ նրանց հրահանգել են, իդեպ նաև իրենց ուսուցիչներին, շարք կանգնել, ծափահարություններով դիմավորել վարչապետին եւ լսել նրա ելույթները մինչև վերջ։ Եվ այս պատկերը մեր աչքի առջև ունենալով մենք խոսում ենք բարձր արժեքներից, կրթությունից, կրթական բարեփոխումներից։ Կզրուցեմ կրթության փորձագետ ազգային ժողովի նախկին падգամավոր Անահիտ Բախշյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Բախշյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, շատ վաղուց չենք հանդիպել, մեր խնդիրները միշտ ակտուալ են եւ ցավոք երկարաժամկետ հեռանկարում չենք էլ տեսնում գեթ մեկ քայլ, որ ուղղված կլինի դրանց լուծմանը։ Ետընթաց ինչքան ասես կա։ Այո։ Առաջընթաց ոչ։ Մեկ քայլ առաջ, երկու քայլ հետ, չէ՞ Լենինյան հայտնի սկզբունքով։ Ես կասեի 10 քայլ։ 10 քայլ հետ։ Հիմա Տիկին Բախշյան, տեսեք, ես մեկ օրինակ բերեցի այս մեկ դրվագով, իսկ այդ դրվագները 100 են, 100-ավոր են։ Կարելի է պատկերացում կազմել, թե ինչպես է ղեկավարվում, կառավարվում մեր հանրակրթական համակարգը տեղերում։ Երբ աշակերտները ցավոք օգտագործվում են իբրև դեկորացիա, որոնք նաև ուսուցիչները որևէ պարտականություն, պատասխանատվություն չունեն իշխանությանը դիմավորելու, բայց նրանց վրա դրվում է այդ հակաօրինական պարտավորությունը։ Այսօրվա իշխանությունը այդ ամոթալի երևույթը կիրառում է նախորդ իշխանությունների փորձից ելնելով։ Նրանք էլ են դա արել ու տեսել է, որ նրանց հաջողվել է գալ այդ ձևով։ Ինչու մենք չանենք։ Հա, ինչու մենք չանենք, մենք էլ անենք։ Բայց տարբերությունը ո՞րն է իրենց այս իշխանության, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի եւ նախորդների։ Տարբերությունն այն է, որ Նիկոլ Փաշինյանը ինքը իր գրքում ասում է հեղափոխական ղեկավար առաջնորդը հեղափոխությունից հետո պիտի հեռանա եւ թողնի իշխանությունը, չգիտեմ ում, բայց այդ միտքը շատ կարևոր է։ Ինչպես տեսնում եք, ճիշտ հակառակն է անում, որևէ գնով նա չի հեռանա։ Եվ ես զարմանում թե այդ ինչ տարբեր ամոթալի ձևերով ուզում է այսպես կարճել այդ իշխանությունից։ Չգիտեմ, ես չեմ պատկերացնում։ Լավ, ի վերջո Տիկին Բախշյան, այս մարդիկ էին, որ հարյուրավոր դպրոցների եւ մանկապարտեզների տնօրենների գաղտնալսումներ էին հրապարակում, խոսում էին ձայնահավաքությունից, այդ երևույթները եղել են մեր կյանքում։ Ես ինքս այդ մասին շատ եմ խոսել։ Բայց հիմա իրավիճակի լրջությունը պետականության մոտալուտ կորստին է վերաբերում։ Եվ այս ամենի ֆոնին բեմադրվում են աշակերտների ու ուսուցիչների ծափահարություններ մարզերում, գյուղերում, նողկալի է ուղղակի։ Դե ինչ ասեմ, մեր երկրում ամոթի ինստիտուտը կորել է։ Հատկապես իշխանության ներկայացուցիչների մոտ։ Իրենք ամոթ չեն զգում։ Չգիտեն, ես չգիտեմ, իրենք տեսնում են, թե որքան ամոթալի արարքներ են անում։ Ամոթի եւ մեղքի զգացում չունեն։ Հա, ճիշտ է, ամոթի եւ մեղքի զգացում չունեն, կորցրել են ու մենք էլ ճիշտ ասած մենք էլ ինչ ենք անում մենք դրա դեմն առնելու համար։ Դե ինչ էլ որ անում ենք, դեռևս ցավոք չի հաջողվում, չի ստացվում։ Այո, որտեվ հակամիջոցներն արդյունավետ չեն։ Կարճելու մոլուցքը, կարճելու աթոռին կպնելու, այսպես չգիտեմ, մոլուցքը անգերազանցելի աստիճանի է իշխանության մոտ եւ դա ուզում է տապալել այս մեր պետականությունը լեզուս չորանա, բայց այն վտանգը, որ կա, բոլորս զգում ենք, դա շատ տխուր է, տխուր փաստ է։ Տեսեք, կրթությունը ազգային անվտանգության հիմքն է։ Ես այդպես էլ սկսեցի հաղորդումը։ Այո, շատ ճիշտ։ Կրթությունը ազգային անվտանգության բանալին է, հիմքն է, իսկ այդ ազգային անվտանգության հիմքում եթե չունես կրթության
ռազմավարություն եւ ճիշտ կրթություն, որտեղ քո ապագա քաղաքացիները մեծանան որպես արժանապատիվ հայ մարդիկ եւ մտածող քաղաքացիներ, մտածող քննադատական մտածողություն ունեցող մարդիկ, որոնք հետո թացը չորից ջոկելու են եւ անկեղծ են լինելու, ազնիվ են լինելու, այդպիսի քաղաքացիներ ունենալու համար դու կրթության ինչ ասեմ կրթությունը կարևոր է քո ազգային անվտանգության կոնցեպտում եւ կրթության արժեքը, հարգը նախադպրոցական կրթությունից մինչեւ գիտություն պատկերացնես։ Ազգային անվտանգության ռազմավարության հիմնական երաշխիքները, որ պետական փաստաթուղթ է, չէ, ինչ կարևոր փաստաթուղթ է, այնտեղ 8 երաշխիք կա գրած։ Ոչ մեկի մեջ կրթություն բառ չկա։ Ամբողջ ռազմավարության մեջ այնտեղ Արցախ բառել չկար, Արցախի հանրապետություն չկար, մեր անվտանգության ռազմավարության մեջ այս նոր 2020 թվականին ընդունված, եւ այդ փաստաթուղթը այսօր կարդալն ուղղակի ծիծաղելի է, որովհետեւ նույնիսկ արձանագրված դրույթներից որևէ մեկը այսօր չի պահպանվում։ Մեր անվտանգության բոլոր հիմքերը, այդ թվում կրթությունը, խարխլված են։ Դե եթե չի նախատեսում այդ մասին չի գրվում նույնիսկ, ինչպես շատ փաստաթղթերում շատ բաներ ձևի համար գրում են, այստեղ ձևի համար նույնիսկ գրված չի։ Ինչի մասին ենք խոսում։ Ինչի մասին ենք խոսում։ Տիկին Բախշյան, երբ ես մտածող քաղաքացու դրվագը կարևորեցի, ես գիտեք հիշեցի մոտ 20 տարի առաջ, երբ ես դեռ պատանի իմ առաջին ռեպորտաժներն էի սարքում նաև Տիրաշակերտական հանրապետությունից եւ դպրոցի տնօրենն էլ դուք եք, այդ մոդելը եւ մի շարք այլ դպրոցներում, այդ թվում իմ դպրոցում ես տեսնում էի, թե ինչպես են ուսուցիչները փորձում ձևավորել մտածող քաղաքացի։ Իրենք շատ հաճախ լինելով ըմբոստ, միգուցե դասարանում խոսելով բաներ, որոնց իրավունքը երևի թե չունեին, աշակերտներին որոշակի քաղաքացիական կամ նույնիսկ քաղաքական ակտիվություն փոխանցելով, բայց դա հրաշալի էր, դա հրաշալի էր, այդպես ձևավորվում էր քաղաքացին։ Գիտեք, հիմա ես տպավորություն ունեմ, որ այս իշխանության թիվ 1 թշնամին մտածող քաղաքացին է, եւ ազատ միտքն է առհասարակ եւ առողջ բանականությունն է։ Եթե դու մտածես, դու կսկսես հասկանալ շատ իրողություններ, պետք չէ որ դու մտածես։ Ուրեմն պետք չի որ կրթությունը զարգացնենք, պետք չի։ Այո, այդպես է, բայց չեմ ուզենա այդպես նսեմացնել մեր հասարակությանը, թե ինքը մտածող չի եւ այլն, բայց փաստը այն է, որ մենք 18 թվականին ոգևորված, մեկն էլ ես հրապարակում էի եւ ուրախանում էի այդ երևույթից, ամենակարևոր բանը ինձ համար այն է, որ մեր հասարակությունը իր կամքը թելադրեց, իր ընտրությունը, քվեարկությունը կատարեց։ Ինձ համար դա շատ կարևոր էր, բայց այն, որ այս մեր հասարակության մեջ 70%-ը մեկ քաղաքական ուժի ընտրեց, դա արդեն մտահոգություն է, շատ մեծ։ Այն ժամանակ էլ եմ ասել, պետք է լինի 49 գումարած 1, հա, 50 գումարած 1, չի կարող մեծամասնությունը քաղաքական խորհրդարանում քաղաքական մեծամասնություն մեկ քաղաքական ուժ լինի։ Այսպիսի վիճակի ենք հասնում։ Իսկ դա ինչպես է դրա առաջ պետք է կանխել։ Պիտի այս պահին հիմա մենք նոր ընտրությունների ենք պատրաստում, եթե լինի։ Դեռ հարց է կլինեն թե ոչ։ Հա, եթե լինի, ինչքան հնարավոր է այդ բազմազանությունը քաղաքական տարբեր մտքերի բազմազանությունը պիտի բերել հասցնել խորհրդարան։ Դրա համար պիտի բանի նշաձողի իջեցնել քաղաքական կուլտուրայի խոսույթի, դա արդեն այնքան է իջեցված, ամեն օր ավելի ու ավելի է իջեցվում։ Չէ, ես ուրիշ իջեցվում։ բան եմ ուզում ասել, քաղաքական ուժի ընտրությունների ժամանակ ստացած բանը։ Դուք նվազագույն շեմն եք ասում։ Այո, այո, պետք է նվազեցնել, որպեսզի հնարավորինս ավելի շատ։ Դե իրենք ընտրական օրենսգիրքը արդեն ընդունեցին, որով շատ կուսակցությունների համար ցանկալի նվազագույն շեմը սահմանված չի իդեպ։ Եվ այն ավելի փոքր կուսակցություններն էլ սկսեցին դժգոհել, որ իրենց նույնիսկ տեսական շանս չի տրվում այս խորհրդարան անցնելու։ Լավ չի էլի։ Լավ չի։ Պետք է
ինձ ձեզ մեկ ուրիշի համար абսուրդ թվացող ամենաաբսուրդ թվացող քաղաքական միտքն էլ հնչի ասվի խոսի դրա մասին Դե տեսնում եք ինչ ողերի մարձագանքներ են լինում այսօր Սյունիքում մենք դա տեսանք Տիկին Բաշյան երբ մերվեցիները, ագարակցիները, քաջարանցիները բոլորը փակել էին իրենց քաղաքի մուտքերը քաջարանը նույնիսկ չկարողացավ մտնել կապանցիները եւ հետո իրենք ասում են մի խումբ սադրիչներ փորձել են տապալել վարչապետի այցելությունը նախկիններից լավ նախկինների բոլոր վատ սովորույթները եւ գործելավոճը այս իշխանությունը կատարելագործված անում է այն դեպքում երբ որ ինքը այն ժամանակ այսպես ասած խոսում էր մեծ արժեքներից արդարությունից եւ հազար ու մի բաներից ես չգիտեմ իրենք ոնց չեն տեսնում թե ոնց են կրկնում նախկինների սխալները եւ ոնց իրենց կարելի նախկիններին չէր կարելի բայց իրենց կարելի չէ իրենց էլ չի կարելի եւ ոչ մեկին չի կարելի ոչ մեկին Տիկին Բաշյան ես պիտի հիշեցնեմ մի դրվագ մեր վերջին զրույցից դա անցած տարվա ամռանն էր մոտավորապես նույն հիմնախնդիրների փնջից ենք խոսում որոնք առ այսօր չեն լուծվել հիշենք այդ դրվագը եւ շարունակենք կրթության համակարգը անպայման պիտի փոխվի, բայց այդ փոփոխությունը անելու համար մենք այսօր չունենք մի ինստիտուտ, պետական մի մարմին, որը վերլուծի, որը մշտադիտարկում իրականացնի տարբեր հարցերի շուրջ։ Ունենք փակեցի, կրթության ազգային ինստիտուտը ունենք փակեց այս իշխանությունը։ Փակեց, բայց խոստացավ, որ նորն է լինելու ուղեղների կենտրոն է ստեղծում Եվ չկա այդ նորը բայց մինչ օրս չկա Չկա, իհարկե մինչ օրս չկա ոչ միայն դա չկա Այս 3 տարում նախկինում ինչ որ գործում էր ավել կամ պակաս հաջողությամբ այդ ամենն էլ փակվեց Տեսեք Երևանի պետական համալսարանը 3 տարի արդեն այսպես փաստացի անտեր վիճակում առանց ռեկտորի առանց հոգաբարձությունների խորհրդի Օթում կախված մայր բուհ ավելի քան 100-ամյա պատմություն ունեցող երբեք այսքան նվաստ վիճակում չի եղել։ Շատ ճիշտ է Դավիթ ջան, եկեք պետական համալսարանի եւ ոչ միայն բուհերի հոգաբարձությունների խորհրդի անգործունեության մասին խոսենք, ասենք որ դրանք ձևական բնույթ ունեցող բաներ են հոգաբարձությունների խորհուրդները եւ պետական համալսարանը որպես հիմնադրամ եւ բոլոր այն բուհերը որոնք պոակից վերափոխվեցին հիմնադրամ իրենք հիմնադրամների մասին օրենքի լուրջ խախտումով են կայացել Հիմնադրամների մասին օրենքի 12-րդ հոդվածը ասում է, որ պետական մարմինները չեն կարող լինել հիմնադրամի հիմնադիր, չեն կարող։ Իսկ պետական համալսարան կոչվում է Երևանի պետական համալսարան։ Հիմա ոնց են բացատրելու ինձ, թե Երևանի պետական համալսարանի հիմնադիրը ով է Եթե կառավարությունն է, ապա օրենքի խախտում է։ Եթե կառավարությունը չի, ապա ով է։ Այս հարցը ես 18 թվականի հունվարին ազգային ժողովում տվել եմ այն ժամանակվա ռեկտոր Լևոն Մկրտչյանին։ Նախարար։ Հա, նախարար Լևոն Մկրտչյանին եւ Լևոն Մկրտչյանը ինձ շատ հանգիստ ասում է, որ մասնավոր բուհի հիմնադիրը մասնավորն է անում, իսկ այս բուհի հիմնադիրը կառավարությունն է ու չկարողացա այն ժամանակ ասել ընկեր ջան բայց հիմնադրամի մասին օրենքը հստակ ասում է որ մի րոպե լավ դիքին դա այդ նյուանսը նույնիսկ մի կողմ տեսեք ի վերջո հիմնադրամի նյուանս չի ցավը տանեմ հասկանում եմ բայց հիմնադրամի գաղափարը ո՞րն է ազատ գործունեությունը չէ ֆինանսական ազատությունը բուհերի դեպքում ակադեմիական ազատությունը բայց մենք ճիշտ հակառակն ենք տեսնում հիմա հիմնադրամ դարձնին պոակից բայց փորձում են ավելի կառավարելի ավելի վերահսկելի բուհեր ունենալ նշանակել իրենց ռեկտորներին դրանով երբ որ հոգաբարձությունների խորհրդի
ցանկը պիտի հաստատվի վարչապետը Մեկ օրում 10-ից ավել հոգաբարձությունների խորհրդի անդամ հրաժարական է տալիս, ասենք որ տապալեն ռեկտորի մրցույթի նշանակումը եւ հաջորդը վարչապետը տեսար մոռացա Ոչինչ, հիմնադրամներից ենք խոսում Ուրեմն այդ հիմնադրամների այսօրվա վիճակը ոչ մի բան չունի, չափորոշիչ չունի, ոչ մի ձևով չես կարող ասել, այս ինչ է։ Հիմնադրամը հոգաբարձությունների խորհուրդը պիտի լինի ոչ թե կցորդ ռեկտորին, այլ տարանջատված մարմին, որը իրար վերահսկի։ Ռեկտորը ինքը պիտի հաշվետու լինի հոգաբարձությունների խորհրդին։ Բայց մեր որտեղ է այդպիսի բան, որ բուհում կա, որ դպրոցում, պետական բուհերի մեծ մասը տևական ժամանակ կառավարման ճգնաժամի մեջ է, մի մասում դա լուծվեց, ռեկտոր ընտրվեց, օրինակ Մայրբուհում առ այսօր դա չի լուծվել, շարունակում է մնալ այսպես օդից կախված, եւ իշխանությունն է երկարաձգում այդ գործընթացը։ Այո, եւ ինչ էի ուզում ասել, ուզում էի ասել, որ եթե կառավարությունն է այդ ամեն ինչի մեջ խառնում եւ հոգաբարձությունների խորհրդի մեջ կեսից ավելին պետական մարմինների ներկայացուցիչներն են, դա ինչի մասին է ասում։ Պարզ ասում է, կառավարությունն ասում է, ես եմ այստեղ տնօրինելու, մեծամասնությունը իմ մարդիկ են։ Ակադեմիական ինքնուրույնություն, ազատություն չեք ունենա։ Բացի դրանից, հենց համալսարանի օրինակով ասենք, ինչու համալսարանի հոգաբարձությունների խորհրդի անդամների մեջ մեծամասնություն չեն մեր երկրի մասնավոր մարդիկ, այսինքն արդյունք ստեղծող մարդիկ, ովքեր համալսարանին պատվիրեն, ինձ պետք է այսքան մասնագետ այսինչ թվին, համալսարանը պատրաստի որևէ խոշոր գործատուները, հարկատուները, ուսանողները, հետո իշխանության քվոտան այնքան է պետական մարմնի ներկայացուցիչները, որ իրենք անարգել ցանկացած որոշում կարողանան անցկացնել։ Չպիտի այդպես լինի։ Իհարկե։ Գործատուներ, ուսանողներ, գիտական աշխարհի ներկայացուցիչներ, ովքեր այս կամ այն ոլորտում կայացած մարդիկ են եւ այնտեղ ասելիք կունենան, անելիք կունենան։ Տիկին Բալշյան, հիշում եք, երբ տևական ժամանակ դեռևս մինչև պատերազմը ու նույնիսկ մինչև կոവിഡ്ի բռնկումը որոշ ընդդիմադիր կուսակցություններ պահանջում էին բացառապես կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի, հիմա արդեն ներկայիս նախկին նախարարի ներկայիս վարչապետի խորհրդականի հրաժարականը, կարծեմ ձեզ հետ միասին ենք այդ թեմայով խոսել, որ այդ մեկ նախարարի հրաժարականը ոչինչ չի տալու։ Մենք հիմա տեսնում ենք այլ նախարար, բավական անդեմ մի նախարար։ Այն մի նախարարը գոնե մեկ երևում էր հերոստացով, այս մեկը ընդհանրապես չի երևում։ Դե որոշ տվյալներ կան, որ հենց նախկին նախարարը շարունակում է ստվերային կառավարել ոլորտը եւ հատկապես բուհերի հոգաբարձությունների խորհրդի հետ կապված գործընթացները ինքն է տնօրինում, ինքն է ղեկավարում, բայց լավ, անունը փոխվեց, անվանումը չփոխվեց, խնդիրները չլուծվեցին։ Ինչու՞։ Որովհետև մեր երկրում չունենք մի գիտական կենտրոն, որը վերլուծի կրթության մեջ արկա խնդիրները, վերլուծի, մեջտեղ հանի, ասի թե այս խնդիրը, որ խնդիրը ինչպես լուծվի, առաջարկություններ արի, ռազմավարություն մշակի, ռազմավարություն գրի։ Մենք նախորդ հաղորդման ժամանակ էլ ասեցի, մենք 2015 թվականից հետո չունենք կրթության ռազմավարական ծրագիր։ Իդեպ այդպեսին կարող է լինել կրթության ազգային ինստիտուտը, բայց դա լուծարվեց տեղը ոչինչ չառաջարկելով։ Եթե այդ կառույցը ուժեղացվեր, դուք այդտեղ փոխտնօրեն եք աշխատել, դուք հրաշալի գիտեք այդ կառույցի ֆունկցիոնալ նշանակությունը, եթե ուժեղացվեր։ Եվ ես տեսնում եմ, եթե այնտեղ մի քիչ այլ կառավարում լիներ, բավականին օգտակար բաներ լինելու։ Վերացրին տեղը ոչինչ չառաջարկեցին։ Դե այս կառավարության հյունարը այդքան է։ Փակել, չգիտեմ, զմրսել եւ տեղով ոչինչ չանել։ Մենք խոսեցինք բուհերից, բայց դպրոցներից էլ պիտի խոսենք, բայց հիմա ոչ չափորոշ չի, այլ ավելի շատ մեր այսպես պատկերացումների հետ կապված մի կարևոր հարց ունեմ ձեզ տալու Տիկին Բալշյան։ Ես դարձյալ հիշեցի այն դպրոցական ինքնակառավարումը, որ տեսել եմ նաև ձեր դպրոցում, այն միջոցառումները, աշակերտների այն բարձր ինքնակազմակերպվածությունը, որ կար, եւ ես օրինակ հիմա փորձում եմ պատկերացնել, մոտենում է մայիսի 9-ը, մի քանի շաբաթից մայիսի 9-ը։ Բոլոր դպրոցները ինչ որ կերպ
դա նշանավորում էին եւ աշակերտները շատ լուրջ պատրաստվում էին դրանից։ Ի վերջո աշակերտական նստարանից մենք սովորում ենք, որ մեր կարևորագույն պետական տոնն է։ Հիմա մեր պատմության հայոց լեզվի գրականության ուսուցիչները ինչ են ասելու աշակերտներին։ Մենք ինչպես ենք նշելու կամ դպրոցում երևի գլխիկոր ենք քայլելու։ Մենք այս օրը էլ չենք կարողանալու նշել։ Ոայ, չեմ ուզում այդ մասին խոսել, որովհետև ես չգիտեմ ինչպես պիտի պատմության գրականության, ինչի միայն պատմության գրականության, բոլորը մայիսին էլի պիտի շուրտան հաղթանակ, մեծ հաղթանակի տոն եւ այսինքն ինքնախապեյությամբ պիտի զբաղվեն կամ ամոթալի վիճակում են լինելու եւ այդ երեխաներին չեն կարողանալու բացատրել այս ինչ եղավ, ինչ պիտի ասեն, ինչ բացատրություն պիտի գտնեն։ Այո, ես ինքս էլ չեմ ուզում այդ մասին ճիշտ ասած մտածեմ, եթե ես լինեի դպրոցում, ես պիտի ուղղակի անթակույց երեխաներին ասեի, թե ինչ ապիկար կառավարման արդյունքում մենք այսօրին ընկանք եւ երեխաներին պիտի խորհուրդ տայի ոնց ապրեք, որ այլևս ոչ միայն վերականգնեք կորցնելը, այլև նման ապիկար իշխանություն չբերեք ձեր գլխին, որտեղ ես չեմ լինի այդ ժամանակ, շատ տխուր է։ Ես ուզում եմ դպրոցների տնօրենների ընտրության մասին խոսել։ Ուրեմն դպրոցի ապրիլի 1-ից ուժի մեջ է մտել տնօրենի ընտրության նոր կարգ, որի կմախք, այսինքն այդ ընտրության բանը ընդունվեց եւ դրա հիմքում դրված է դպրոցի խորհրդի, կառավարման խորհրդի անդամների խորհրդի ձևավորման նոր կարգը։ Այդ նոր կարգում խորհրդում պիտի 9 հոգի լինեին, այսինքն նախագծով այդպես լինի։ Այդ մասին խոսել ենք բացած։ Այո, մենք այստեղ խոսել ենք։ 3 ծնող, 3 մանկավարժ, 3 բան։ Բայց արի ուտես, որ դա փոխվեց վերջում, դարձավ 2 ծնող, 2 մանկավարժ եւ 5 տեղական ինքնակառավարում եւ այլն։ Այդտեղ էլ են իրենց ձեռքը վերցնում։ Այդտեղ էլ են իրենց ձեռքը վերցնել։ Ինչ որ մի բան կա, որ իրենց ձեռքը չեն վերցնում, ուզում են ազատ թողնել այդ ոլորտը։ Չկա, իրենք չեն հասկանում, թե ինչ վնաս են հասցնում։ Այդքան խոսում են այն մասին, որ պետք է ինքնավարություն, պետք է մարդիկ ինքնակառավարում լինի, երեխաները պիտի դպրոցից այդ ինքնակառավարման հմտությունները ձեռք բերեն։ Բայց պարզվում է, որ պիտի ասենք թաղապետարանից կամ քաղաքապետարանից մեկը գա ու ցուցում տա, թե ինչպես կառավարեն դպրոցը։ Հիմա ես ավելին ասեմ, Վարդան ջան։ Դավիթ։ Վայ ներողություն։ Ուրեմն Տավուշի մարզի Բագրատաշեն գյուղի թիվ 1 միջնակարգ դպրոցում այսօր տնօրենի ընտրություն է եղել, այսօր։ Եվ կառավարման խորհուրդը 8 հոգի է, նախկին կարգով են գնացել, նոր կարգի համաձայն պիտի կառավարման խորհրդի բաները դպրոցի տնօրենների հավակնորդները, տնօրենի հավակնորդները հանդիպեն ուսուցիչների հետ, մանկավարժների հետ, ներկայացնեն իրենց զարգացման ծրագրերը, մարդիկ լսեն, իմանան, ինչ է ասում այս մարդը, ինչ փոփոխություններ է ուզում բերել դպրոց, որպեսզի հետագայում եւ այդտեղ իրենք քվեարկեն, ընդ որում փակ քվեարկությամբ ծնողները, մանկավարժները իրարից անկախ պիտի քվեարկեն։ Հիմա Բագրատաշենի դպրոցում ինչ է եղել։ Ոչ մի բան չի պաշտպանվել, ոչ մի բան։ Կառավարման խորհուրդը 8 հոգի, տնօրենները, հավակնորդները հանդիպել են ծնողների, ոչ թե ընդհանուր ծնողական համայնքի ներկայացուցիչների հետ, համայնքի հետ, այլ ծնողական, դասարանական խորհուրդների նախագահների հետ։
ամեն դասարան ինքը ծնողական խորհուրդը նախագահ է ընտրում, միայն այդ նախագահների հետ։ Գյուղի մարդիկ Տնօրեն ընտրվել է ի վերջո թե ոչ։ Չէ, չի ընտրվել, որովհետև 5 հոգի կառավարման խորհրդի 5 հոգի են գնացել։ Այսինքն կարգը ակնհայտորեն խախտելով, չհետևելով սահմանված կարգին, եւ դա եզակի դեպք չի։ Չէ, եզակի դեպք չի, եւ ավելին ասեմ, երբ որ կառավարման խորհրդի նախագահի հետ անձամբ խոսել եմ, ասել եմ դուք չեք կարող ծնողական ընդհանուր ժողովի հետ բան չկազմակերպել, հանդիպումը չկազմակերպել հավակնորդի հետ, դուք դի բոլորի հետ կազմակերպեք, իհարկե ով կգա, ընդեղ ներկայացակա չես անելու, ասում է կառավարման խորհուրդը մեր որոշեց, որ միայն դասարանական ծնող կոմիտեի նախագահները պիտի լինեն, ասում եմ դուք ոնց կարող եք կառավարության որոշումը փոխել ինչ-որ ձև։ Այդպիսի բաներ ենք տեսել Տիկին Բաղշյան։ Աբովյանի դպրոցներից մեկում տեսակ արդեն քանի ամիս շարունակվող այդ մրցավազքը դպրոցի տնօրենի ընտրության համար։ Եվ ընդհանրապես շատ զարմանալի եւ նույնիսկ ցավալի է հետեւել, երբ օրինակ աշակերտները կամ ծնողները ստիպված են պաշտպանել, ենթադրենք, նախկին տնօրենին, գործող տնօրենին, մարզպետի կամ համայնքապետի կամայականությամբ այդտեղ նշանակված ինչ-որ մեկից, որը ոստիկանների ուղեկցությամբ է ժամանում։ Ուրեմն այս բոլոր երևույթները մեկ բանի մասին են ասում, որ ուղղահայաց ուզում են ամեն ինչ կառավարել, չթողնել ոչ մի ինքնուրույն, ոչ մի ինքնավար, ոչ մի ինքնաբուխ շարժում, այն դեպքում, երբ որ յուրաքանչյուր հավակնորդ, դպրոցի տնօրենի հավակնորդը, ինքը պիտի այնպիսի պատասխանատվությամբ գնահանդիպի աշակերտների հետ, ծնողների հետ, մանկավարժների հետ, որ իրենց գրավի, որպեսզի այս մարդիկ իրենց ձայն տան։ Վստահ չլինի իր հաղթանակի մեջ եւ հասկանա, որ ինքը մրցակցային վիճակում է։ Իդեպ ձեր ասած այդ ուղղահայաց կառավարելիությունը ոչ միայն կրթությանն է բնորոշ, դա նաեւ դատական իշխանությանն է բնորոշ, հիմա մենք ակնհայտորեն տեսնում ենք մեդիային էլ է բնորոշ։ Տիկին Բաղշյան, ես պետք է հիշեցնեմ մեր վերջին 2020-ի ամռանը տեղի ունեցած զրույցից երկրորդ դրվագը, որտեղ դուք այսպես կարևոր ախտորոշում եք տալիս մեր կրթական համակարգի բարեփոխման հարցերին առասարակ։ Խնդրեմ։ Այսօրվա մեր կրթության վիճակը, ինչ ասեմ, սարսափելի տխուր է, որտեղ այստեղ պահանջվում է համակարգային փոփոխություն, որը անելու համար պիտի այդ ուղեղների կենտրոնը լինի։ Այո, սարսափելի տխուր, համակարգային փոփոխություն, կարևոր բառեր եք ասում, կարևոր արտահայտություններ եք տալիս, բայց հիմա տեսեք ինչ է փոխվել։ Մենակ ես չեմ ասում, հիմա ինչքան մարդ կա խոսում է այդ մասին։ Բայց սկզբունքային տարբերություն կա Տիկին Բաղշյան։ Մենք կոവിഡ്ի օրերին ենք հանդիպել եւ ստիպված դիմակներով ենք տաղավարում, քանի որ մեզ տուգանում էին դիմակ չդնելու համար։ Եվ մեզ թվում էր սա մեծագույն փորձանքն է, բայց շատ ավելի մեծ փորձության աղետի միջով մենք անցանք դրանից ամիսներ անց եւ առայսօր չենք վերականգնվում։ Եվ հիմա մենք որքան էլ ձեզ հետ միասին այստեղ խոսենք Բագրատաշենի դպրոցներից մեկի տնօրենի ընտրությունից կամ առասարակ կրթությունից, հանրակրթությունից եւ բարձրագույն կրթությունից, ցավոք դուք եք չէ տեսնում, որ դա օրակարգ չէ։ Դա օրակարգ չէ։ Իշխանության համար դա օրակարգ չէ, ցավոք ընդդիմության համար էլ դա օրակարգ չէ։ Կրթությունը օրակարգ չի այսօր։ Ինչ ասեմ, դրանից ավելի սարսափելի բան չկա, դրանից ավելի վտանգավոր բան չկա, դրանից ավելի տխուր բան չի կարող լինել, երբ որ ամեն ինչի հիմքը կրթությունն է։ Ով չգիտի դրա մասին, բոլորը խոսում են դրա մասին, բայց ոչ մեկը իշխանության մեջ, ընդդիմության մեջ, ոչ մեկը կոնկրետ գործ չի անում։ Ես այսքան ժամանակ հետևում եմ ազգային ժողովին, ոչ մի падգամավոր հարց չի տվել կառավարությանը։ Ձեր նյարդերը բավական ամուր են, եթե դուք կարողանում եք հետևել խորհրդարանական քննարկումներին։ Միշտ չեմ կարողանում հետևել, բայց ես օրինակ հիշում եմ ձեր 7 հոգանոց խմբակցության աշխատանքը 2007-12 թվականներին, ես երանությամբ եմ հիշում, քանի որ ես տեսնում եմ գրագետ ընդդիմության գրագետ աշխատանք, ոչ պոպուլյար իշխանության օրոք։ Եվ մեր աշխատանքի արդյունքում ինչքան բաներ փոխվեց, ստեղծվեց։ Նկատի ունեմ, երբ այդ միջավայրը ներսից եք տեսել, դուք այսօրվա խորհրդարանական քննարկումներին ինչպես եք հետևում Տիկին Բաղշյան։ Լավ, հիմա կանչել ես ինձ ջղայնացնես։ Չէ, եթե դուք այդքան ամուր նյարդեր ունեք, որ հետևում եք այդ քննարկումներին, իմ հարցերին եք կդիմեմ։ Ոչ մեկը չի հարց չի տալիս վարչապետին կամ կրթության նախարարին, ինչու Հայաստանը այսօր չունի կրթության զարգացման պետական ծրագիր օրենք, որը կրթության մասին օրենքով
պահանջվում է եւ մենք վերջինը ունեցել ենք 2015-ին առաջինը 2001-2005 թվականներին Էդուարդ Ղազարյանի օրոք, երկրորդը 2011-2015 թվականին Աշոտյան Արմենի օրոք։ Այդ ինչ ունենք, որ այդ ոլորտում Տիկին Բաղշյան, քիչ առաջ, եթերից առաջ դա ենք խոսում։ Ակադեմիայում, Գիտությունների ազգային ակադեմիայում արդեն մի քանի անգամ տապալել են ակադեմիկոսի եւ թղթակից անդամի մրցույթը, կարգ խախտելով, երբ որ պիտի լիներ։ Համալսարանում 2 տարուց, 2.5 տարուց ավել է ռեկտոր չեն նշանակում կամ չեն ընտրում, այսպես փորձում են նշանակել եւ համալսարանականներն էլ բոյկոտում են իրենց այդ նշանակման գործընթաց, քանի որ չեն ուզում դրսից բերովի ռեկտոր ունենալ։ Այս մարդիկ հիմա ինչ կրթության, ինչ արժանամակարգի մասին պիտի խոսեն։ Կարողանում են դրսից ընդվզել ու չգիտեմ, տապալել այդ ընտրության գործընթացը։ Գուցե լավ է, բայց դա ի հաշիվ մեզ եւ մեր սերունդների է արվում, Տիկին Բաղշյան։ Այսինքն եզրակացություն տեխնացուն չի արդարացնում համայնքի պահանջը, չի արդարացնում իր ներկայությունը, եւ դրա դեմ մարդիկ ընդվզում են, չգիտեմ, ես այդտեղ լավ բանել եմ տեսնում։ Հիմա այսօր որ ղափանցիները կամ քաջարանցիները վարչապետին չեն ընդունել, այդ լավ է թե վատ։ Լավ է, այդ մարդիկ ասում են, որ դու այն մարդը չես, որ պիտի ճիշտ կառավարես։ Գիտեք, կրթության թեման վերջին հավանաբար 1 ամսում ամենաշատը քննարկվեց, գիտեք, որ համատեքստում դա աղետ է ուղղակի։ Երբ վարչապետը հայտարարեց, որ բուհերը կհանենք քաղաքից դուրս, ակադեմիական քաղաք կսարքենք, այդ շենքերը կվաճառենք, այս թեմայով ասենք հանրայինը մեծ քննարկում կազմակերպեց, այսինքն կրթության որակը եւ բովանդակությունը, համապատասխանությունը աղետալի վիճակում, մենք քննարկում ենք ԵՊՀ-ի կենտրոնական մասնաշենքի հնարավոր վաճառքը եւ Երևանից դուրս ակադեմիական քաղաք հիմնելը։ Ձուկը ջրում։ Անընդհատ այդպիսի տարօրինակ բաներ ենք լսում, անընդհատ, երբ որ այս րոպեին ոնց որ դանակը ոսկորին է հասել եւ պիտի ինչ որ բան լինի աղետալի, տեսնում ես այդ գործը թողած, այդ խնդիրը թողած։ Զուգահեռ օրակարգերով ինչ է ապրում։ Զուգահեռ շատ զուգահեռ է, մեծ հեռավորության զուգահեռ։ Չկա մի քայլ, որ ասես, վայ երեք սա եղավ, այս քայլը դա շտկելու համար է։ Չեմ տեսնում, ես չեմ համենայն դեպս կրթության ոլորտում ես դա չեմ տեսնում։ Ընդունելության մասին անցյալ անգամ խոսել ենք։ Այո, մեկ քննությամբ ընդունվել բուհ ինչ անհետեցություն է։ Գիտեք ինչ, դա կատաստրոֆա է։ Մեկ քննությամբ բուհ ընդունվելը, չգիտեմ ինչ, եւ շեմը, անցողիկ շեմը 7.5 միավոր, ինչպես անցյալ անգամ, դա պիտի ընդհանրապես անվի, չնայած ես արդեն ներողություն մոռացել էի, այս տարի պիտի լինի մեկ բուհ պիտի ընտրի ուսանողը, հա, չկա 10 հայտ, մեկ հայտով պիտի ընդունվի։ Ես չգիտեմ, դա լավ է թե վատ է, բոլոր դեպքերում կրթության կառավարման այն մոդելը, որ կա դրսում, երբ դիմորդը իր կուտակած բաներով միավորներով դիմի այն բուհ, որի ինքը ուզում է մասնագետ դառնալ, որ պետք է սա լինի, դե այսպես գործընթացը գնա։ Հակառակ դեպքում դե մեր բուհերը եւ Գիտությունների ազգային ակադեմիան որքան էլ թույլատրելի շրջանակում ունենան ակադեմիական ինքնավարություն, իրենք պետությունից են կախված, իրենք դոտացիա են ստանում եւ հիմա մենք տեսնում ենք պետության քինախնդիր վերաբերմունքը այդ կառույցների նկատմամբ ակադեմիայի եւ մայրբուհի, ինչ թե իրենք համարձակվել են պահանջել վարչապետի եւ իշխանության հրաժարականը։ Համալսարանում այդ անկառավարելի վիճակը միտումնավոր շարունակվում է, ակադեմիայում նշեցի արդեն մրցույթներ չեն կազմակերպվում, տևական ժամանակ քննարկվում էր ինստիտուտները բուհերի տարբեր ֆակուլտետների միավորելու հարցը։ Գիտեք, պարզ քինախնդրություն եմ ես տեսնում այստեղ։ Առանց այդ էլ ավերակ կրթությունն ու գիտությունը ավելի ավերակ դարձնելու, վերջնականապես կործանելու։ Իրավունք ունես այդպես մտահոգվելու, որովհետև իսկապես մտահոգիչ է եւ
Եվ ես չգիտեմ, թե վերջը ինչ պիտի լինի, ուր ենք գնում այսպես, մինչև ուր կհասնենք եւ կրթության մասին չմտահոգվելով, կրթության խնդիրները օրակարգային հարց չդարձնելով, մենք ուր կհասնենք, կկորցնենք այն ինչ որ ունենք։ Արդեն կորցնում ենք ու շատ տխուր է, շատ եւ իսկականից լացելու վիճակ։ Դուք իբրև բազմափորձ քաղաքական գործիչ, ամեն դեպքում պիտի լավատեսության նշույլ ունենաք Տիկին Բաղջյան։ Դուք շատ բան եք տեսել, ձեր գլխով շատ բան է անցել եւ մեզ էլ պիտի մի քիչ լավատեսության բարակի։ Պատկերացրու, որ ես հոկտեմբերի 27-ից հետո այս վիճակում չեմ եղել։ Չեք եղել։ Չէ։ Չնայած այն ժամանակ էլ հողը ոտքերից տակից կարծես փախչում էր բան, բայց հիմա ես սենց ուզում եմ թևերս փռեմ ու պառկեմ հողի վրա ու չշնչեմ, չգիտեմ։ Չէ, մինչև դա դեռ շատ անելիք կա, չպետք է վհատվենք, չպետք է հանձնվենք։ Եվ պատրաստ եմ անել, բայց Ասացիք վերջը ինչ է լինելու, ես հիշեցի ձեր երբեմնի խորհրդարանական գործընկեր Լարիսա Ալավերդյանի կես կատակ կես լուրջ խոսքը, ասում եմ վերջը լավ է լինելու, մեջտեղն է կարևոր։ Մեջտեղի համար բոլորս պիտի աշխատենք, պիտի մեր ճիգուջանքը ներդնենք։ Ես շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ ձեր բարձաբանումների համար։ Ես էլ եմ շնորհակալ, կներեք սենց վրիպումների համար։ Ոչ մի վրիպում, մենք բաց եւ անկեղծ խոսեցինք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Զրուցում եք կրթության փորձագետ Ազգային ժողովի նախկին падգամավոր Անահիտ Բախշյանի հետ։ Եվ իբրև վերջաբան, ինչպես քիչ առաջ նշեցի, մենք մի քանի շաբաթից նշելու ենք մայիսի 9-ը վերջին 30-ամյակում առաջին անգամ առանց Շուշիի եւ առանց Շուշին ազատագրած կոմանդոսի։ Նշելու ենք գլխահակ։ Դպրոցների հայոց պատմության, հայոց լեզվի եւ գրականության ուսուցիչների վիճակն է շատ բարդ։ Դժվար է պատկերացնել, թե ինչ են նրանք պատմելու միջին եւ ավագ դպրոցների իրենց աշակերտներին, ինչպես են փորձելու արդարացնել մեր այս անփառունակ պարտությունը։ Ինչ բացատրություն են գտնելու նրան, թե ինչպես մենք զրկվեցինք մեր հպարտության եւ արժանապատվության աղբյուրից։ Այսօր ես վերաթերթում էի հայոց պատմության 12-րդ դասարանի ավագ դպրոցի դասագրքերը, որում հպարտությամբ խոսվում է Արցախյան ազատամարտի, Շուշիի ազատագրման եւ մեր փառավոր հաղթանակների մասին, խոսվում է օրինակ գեներալ գնդապետներ Միքայել Հարությունյանի, Յուրի Խաչատուրովի, Սեյրան Օհանյանի հերոսական ուղու մասին։ Հիշեցնեմ, որ այս 3 գեներալ գնդապետն էլ վերջին 3 տարում քրեական հետապնդման էին ենթարկվում։ Ինչպես են խմբագրվելու մեր պատմության դասագրքերը այսուհետ։ Մի քանի տարի անց ինչ են սովորեցնելու մեր դպրոցներում։ Ինչպես է գրվելու հայոց պատմության 2020 թվականի էջը մեր դասագրքերում։ Ուզում եմ հիշեցնել, որ այս իշխանության առաջին քայլերից մեկը իրենց գալուց անմիջապես հետո պատմության դպրոցական դասագրքերը խմբագրելն էր Լենինյան ոճով, որտեղ գիտեք ինչ ձևակերպումներ էին թույլ տրված 2018-ի Թավշյա հեղափոխության մասին։ Ասվում էր, որ դրանով հայ ժողովուրդը ազատվեց բռնապետական լծից։ Դուք պատկերացնում եք։ Եվ նման ձևակերպման հեղինակը ակադեմիական պատմաբաններ էին։ Եվ ավագ դպրոցի աշակերտը մի կողմից կարդում է այդ պնդումները իր դպրոցական դասագրքում, հետո հիշում, որ այս իշխանության թեթև ձեռքով Արցախը իրենից օտարվել է, այսօր էլ տեսնում է, թե ինչպես են ընդունում, ավելի ճիշտ ինչպես չեն ընդունում վարչապետին Սյունիքում։ Մտածելու բան է։ Հաջողություն։